Այս տարվա ապրիլը օդի ամսական միջին ջերմաստիճանը հանրապետության ողջ տարածքում կանխատեսվում է կլիմայական նորմայից բարձր 1-ից 2 աստիճանով, տեղումների քանակը նորմայի սահմաններում, այսինքն մեզ սպասվում է տաք և բավարար տեղումներով ապրիլ։ Հիմնականում ապրիլ ամսին գերակշռելու են հարավային պրոցեսները, այսինքն արևադարձային լայնություններից ներթափանցող պրոցեսները, բայց չի բացառվում, որ հատկապես ամսվա վերջին օրերին, առանձին օրերին մենք ունենանք արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներխուժում։ Եվ այստեղ մեկ պարզաբանում, քանի որ ապրիլի տեղումների քանակի նորմաները բավականին բարձր են, և տեղումների քանակը կանխատեսվում է նորմայի սահմաններում, դա ակնկալում է, որ մենք ապրիլին կունենանք բավականաչափ տեղումներ։ Հիմա ես ուզում եմ ներկայացնել այն առավելագույն և նվազագույն ջերմաստիճանները, որոնք ամսվա ընթացքում կդիտվեն հանրապետության տարածքում արևադարձային և արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներթափանցման դեպքում։ Այսպիսով, արևադարձային տաք օդային հոսանքների ներթափանցման ժամանակ ցերեկային ժամերին Շիրակում, Կոտայքի, Արագածոտնի, Վայոց ձորի լեռնային գոտիներում, Գեղարքունիքում օդի ջերմաստիճանը կբարձրանա մինչև 20-ից 23 աստիճան, Լոռիում մինչև 21-ից 25 աստիճան, Տավուշում մինչև 29-ից 31 աստիճան։ Արարատյան դաշտում ամսվա ընթացքում առավելագույն ջերմաստիճանները կտատանվեն +26-ից +30 աստիճանի սահմաններում, Վայոց ձորի նախալեռներում նորից 26-ից 30 աստիճանի սահմաններում, Սյունիքի հովտային գոտում 28-ից 32 և Սյունիքի նախալեռնային հատվածներում մինչև 21-ից 26 աստիճան տաքության սահմաններում։ Երևանում ամսվա ընթացքում օդի առավելագույն ջերմաստիճանը կարող է հասնել մինչև +28-ից 30 աստիճանի։ Հիմա ուզում եմ ներկայացնել այն նվազագույն ջերմաստիճանները, որոնք կդիտվեն գիշերային ժամերին արկտիկական ցուրտ օդային հոսանքների ներթափանցման դեպքում, այսպիսով՝ Շիրակ, Կոտայքի, Արագածոտնի, Վայոց ձորի լեռնային գոտիներ, Գեղարքունիք, Սյունիքի լեռնային շրջաններ գիշերային ժամերին արկտիկական ցուրտ օդի ներհոսքի դեպքում հնարավոր է ջերմաստիճանի անկում մինչև -6-ից -10 աստիճան, Լոռիում մինչև -2-ից -5 աստիճան, Տավուշի մարզում մինչև 0-ից -2 աստիճան, Արարատյան դաշտում բացասական ջերմաստիճաններ, ի ուրախություն մեզ, ամսվա ընթացքում չեն կանխատեսվում և նվազագույն ջերմաստիճանը ընդամենը սպասվում է 0-ից 3 աստիճան, Սյունիքի հովտային գոտում +2, +5, իսկ Սյունիքի նախալեռնային հատվածներում -2, -5 և Երևանում նվազագույն ջերմաստիճանը կանխատեսվում է 0-ից 2 աստիճան տաքության սահմաններում։ Հիմա անցնենք առաջիկա օրերի կանխատեսումներին։ Պետք է ասեմ, որ մինչև ամսի 8-ը ներառյալ լուրջ ցիկլոնների ներթափանցում չեն կանխատեսում։ Մինչև ապրիլի 8-ը մենք գտնվելու ենք թույլ արտահայտված ցիկլոնի ազդեցության գոտում, որը հիմնականում կարտահայտվի գիշերը և երեկոյան ժամերին։ Այսպիսով, այսօր կարելի է ասել երկրի ողջ տարածքում հիմնականում կգերակշռի առանց տեղումների եղանակ։ 5-ից 8 ընկած ժամանակահատվածում, հատկապես երեկոյան ժամերին և գիշերը Հայաստանի առանձին հատվածներում սպասվում են ամպրոպային բնույթի կարճատև անձրևներ, և միայն 9-ից ցիկլոնային պրոցեսները կսկսեն զարգանալ, մեր երկիրը կգտնվի Միջերկրական ծովի շրջաններից ներթափանցող միջին ուժգնության ցիկլոնի ազդեցության գոտում, և 9-ից 13 ընկած ժամանակահատվածում արդեն երկրի ողջ տարածքում ժամանակ առ ժամանակ կդիտվեն անձրևներ, առանձին հատվածներում ամպրոպներ։ Եվ ամենակարևորը, որ առաջիկա 10 օրերին մենք հյուսիսային լայնություններից ցուրտ օդային հոսանքների ներթափանցում չենք սպասում։ Ճիշտ է, մենք կունենանք ցիկլոններ, բայց այդ ցիկլոնները լինելու են հարավ-արևմուտքից, Միջերկրական ծովի շրջաններից և մեր տարածաշրջան տեղափոխելու են խոնավ արևադարձային տաք օդ, այսինքն դա նշանակում է, որ օդի ջերմաստիճանի անկում առաջիկա 10 օրերին հանրապետության տարածքում առանձնապես չի կանխատեսվում, որը շատ ուրախալի է, որովհետև օր օրի փոքրանում է ցրտահարության ռիսկը հանրապետության նախալեռնային և հովտային գոտիներում, և այս պահի վերլուծությունների արդյունքում, այս պահի գնահատմամբ կարծում ենք, որ հանրապետության հովտային և նախալեռնային հատվածներում այս տարի ցրտահարության դեպքեր ի ուրախություն մեզ չենք ունենալու։